Աշխատանքային քննարկումների ընթացքում վարչապետ Նիկոլ Փաշինյանը պարզել է. Հայաստանում կան վարկային ծրագրեր, որոնք չեն իրագործվում։ Այսինքն վարկային ինչ-որ պայմանագիր է ստորագրվել, վարկի ծրագրի իրականացումը չի սկսել գործնական առումով, բայց Հայաստանը վճարումներ է անում։ Կամ էլ օրինակ Երակոմ կամ Երկոմ պայմանագիր է ստորագրվել, գործառույթների իրականացման պարտավորությունը մյուս կողմի վրա է, մյուս կողմի պարտավորությունները ստանձնած չի կատարում, բայց դրա արդյունքում Հայաստանի Հանրապետությունը վճարում է տուգանքներ եւ այլն եւ այլն։ Նիկոլ Փաշինյանը դեռ չի ուզում վերջնական գնահատականներ տալ։ Նախարարներին հանձնարարում է պարզել նմանատիպ ծրագրերի թիվը, ցանկը։ Շիրակի մարզի Փանիկ համայնքում տեղի ունեցած միջադեպը վարչապետ Փաշինյանը համարում է անթույլատրելի։ Սա սադրանք էր ընդդեմ հայ-ռուսական բարեկամական հարաբերությունների ու Հայաստանի ինքնիշխանության։ Կարծում եմ, որ մեղավորները պետք է հայտնաբերվեն եւ պատասխանատվության ենթարկվեն։ Կառավարությունը հավանություն տվեց պետբյուջեի կատարման նկատմամբ հսկողության 2017 թվականի հաշվետվությանը։ Արձանագրվել է 4 միլիարդ 978 միլիոն դրամի խախտում, վերականգնվել է 1 միլիարդ 109 միլիոն դրամ։ Գործադիրը հաստատեց ագրոպարենային ոլորտի սարքավորումների ֆինանսական վարձակալության լիզինգի պետական աջակցության ծրագիրը։ Նպատակը ագրոպարենային ոլորտի տնտեսավարողներին մատչելի պայմաններով սարքավորումների մատակարարումն է։ Գյուղատեսական վերամշակումը կազմում է արդյունաբերության մոտ 33.5%-ից վերամշակող արդյունաբերության առավել քան 55%-ը։ Ազգային անվտանգության ծառայությունը Երևանի նախկին քաղաքապետ Տարոն Մարկարյանի անվամբ գրանցված բիզնեսներ չի հայտնաբերել։ Երևան հիմնադրամում ստուգումները հասնում են ավարտական փուլին, ուսումնասիրվող նյութի ծավալները շատ մեծ էին։ Տարոն Մարկարյանին ազգային անվտանգության ծառայություն կանչելու մասին։ Տարոն Մարկարյանը այս փուլում դեռևս չի հրավիրվել ազգային անվտանգության ծառայության քննչական վարչություն, բայց կհրավիրվի։ Ազգային անվտանգության ծառայության տնօրեն Արթուր Վանեցյանը մտածում է Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահի պաշտոնը զբաղեցնելու հարցի շուրջ։ Վերջնական որոշում չի կայացրել։ Պատրաստ եմ առաջադրվել միայն այն դեպքում, եթե այսօրվա ֆուտբոլային աշխարհի ներկայացուցիչները ինձ հավաստիացնեն, որ իրանք էլ դեմ չեն, որ ես լինեմ ֆեդերացիայի նախագահ։ Պետական եկամուտների կոմիտեի նախագահ Դավիթ Անանյանին կրկին հարցրեցին իր կադրային նշանակումների մասին։ Դրանց հաջորդում են ծառայողական քննությունները։ Եթե ձեզ թվում է, որ իմ անելիքը առավոտից իրիգու դարդանելն է, թե վա ես ինչ կադր նշանակեցի, կներեք, դրանում չի իմ անելիքը, իմ անելիքը հարկային վարչարարությամբ պետական բյուջեի հարկային եկամուտներն ապահովելն է եւ հարկային հսկողություն իրականացնելն է։ Գնահատեք մեր աշխատանքը, այլ ոչ թե օրինակ Անանյանը լավ կադրային քաղաքականություն ավարում, թե չէ։ Առողջապահության նախարարությունը Սուրբ Գրիգոր Լուսավորիչ հիվանդանոցում խախտումներ է հայտնաբերել։ Հաղորդագրությունն ուղարկվել է դատախազություն, կպարզվի, կան քրեական գործ հարուցելու տարրեր։ Դա չբուժված հիվանդների համար գանձված գումարներն են, երբ որ հիվանդները չեն պարկել, հիվանդանոց չեն ստացել բուժօգնություն, բայց պետությունից գումարներ են գանձվել։ Միջանկյալով մենք այս պահին մոտ 300 միլիոն դրամի արդեն նման դեպք ենք հայտնաբերել։ Ներկայումս մի քանի բուժհիմնարկներում ստուգումները շարունակվում են։ Ասմիկ Օհանյան, Հովհաննես Քյուրքչյան, Էպիկենտրոն։